Շատ լավ էր, շատ լավ մտնոլորտ էր, բոլորին մաղթում եմ հաջողություն։ Ավելի պայծառ պատկերացումներս, որ հետագա հաջողություններս կշարունակվեն։ Ես հիմնականում խնդիրը տեսնում եմ աղջիկների ինքնավստահության մեջ, ունեն հիմնականում քայլվածքի խնդիր, կարևորը, որ կոմպլեքսներ չունենան, ավելի ազատ լինեն, ինքնավստահ լինեն, ներկայանան այնպես, ինչպես որ իրանք հենց կան, երբ որ դու ազատ ես, դու լինում ես նենց ոնց դու կաս, և քեզ ընկալում են մարդիկ արդեն նենց ոնց դու ես։ Armenian նախագծից ամենաշատը, որ ես սպասում եմ, դա ամենադրականն ու ամենահաճելին է։ Այն պատասխանատվությունը, որ հնարավոր է ստանձնի գեղեցկուհին, ներկայացնելով մի ամբողջ ազգ, մի ամբողջ երկիր, դա բավականին կփոխի թե ապրելակերպը և թե առօրյան, հա, յուրաքանչյուր ամեն ինչից սկսված։